Oj, smutku na ci, ale uszaca! Tak, ale u tylik czeka martw tanel u tylu banczyni. Dzian, z tym miska. Pikrawal nowkę mi jasnęk. Koszyknęli z haknem. Petka hascnęl. A my nam kam uszanumem. Se o szorere haksa. A ragac ru, uszaca. A rag, mi grawol nowka achpet. Esan kam padwadi czane, seli szatem chętrum. A ragac ru. Sio, apre cawe tanem, hajde nika kieszczy morana. Wersz, gnacink. Aj, dawaj. Garaży dure, miszt moranem em bacem. Sio, gnacink. Sio, usowem ka hascenem, tynak radio miszka. Eli pczaca, wana miaci? Տեխնոլոգիաներ 318000 արգելված անտարկոչվող վայրում կորել է կենտրոնական բանկի տնօրեն Խորեն Խաչատրյանը։ Ոստիկանությունը 10 հոգանոց ջոկատ է ուղարկել, որոնցից ոչ ոք ետ չի վերադարձել։ Այսօր ոստիկանությունը պատրաստում է ուղարկել Հայաստանի ամենաուժեղ էլիտար զորքին, որը բաղկացած է 4 հոգանոց խմբից։ Հիշեցնենք, որ Խորեն Խաչատրյանը պետք է հանդիպեր Չինաստանի նախագահի հետ, որը մեր երկրի համար շատ մեծ դեր կունենա։ Հարկեն Շել, որ նաև այդ արգելված անտարկոչվող վայրում ամեն տարի 5-ից 10 մարդ է անհետանում, որոնց մեծամասնությունը ոստիկաններ են, իսկ հիմա այլ լուր էր։ Թու արայլի փչացավ, փաստորեն մեզ դրա համար ենք կանչում, լավ, պարզա, սյո, բան չի մնում հասնենք, մենակ թե չուշանամ։ Արա, առաջ գնի, արա, էլի սա ուզում ապճանը։ Սյո, հասանք, ապրես ջեիրանս, մերն է մատորիտ, վերջ, տակ, գնացինք, տենանք ես որ ինչ առաջը դրանք ունենք։ Սյոք, լավ էլ սարքել են ստե իրոնք, դզեց, արա, սամալոտով են գնալու։ Շատ լավա, տենը սաղ է կել են, հայելի սաղ ստեին, ուսով եմ հասցրեցի։ Ուտեն, սաղ ասասները սանում եք, մնաց ձեր ընգերը գա։ Բարև ձեզ, պարոն գեներալ։ Յա, սբը, ես լավա եկար։ Կներեք, լիֆտի մեջ էի մնացել։ Արա, դե մի խոսա, սաղսը գիտենք, որ սեփական տան ես մնում, լավ է թե չէ, սաղը թե գիտեք, թե ուր են գնում։ Սա ամենադժվար օպերացիան է լինելու, որովհետև ոչ մեկ չգիտի, թե ինչ կա այդ արգելված անտառում։ Այ մարդ, ոչ մի բան էլ չկա, է։ Այդ արդեն դուք կիմանաք, եթե առաջադրանքը կատարեք, ձեր պաշտոնը կբարձրանա, բայց սա շատ դժվար է լինելու, որոշեք, գալիս եք թե չէ։ Հա, բա ո՞նց։ Արա, ի՞նչ բան է, այդ յադուն ճարում ենք բերում, ես էլ եմ գալիս։ Ես էլ։ Շատ լավ է, դուք կգնաք վերտալյոտով, ձեզ 4-ից էլ ուտելիքներով ու դեղով կապահովեն։ Իսկ ո՞վ է այդ ուտելիքների բանը բաժանել։ Ցոլակ պապը։ Այդ ցոլակ պապը աշվել չգիտի, ո՞նց է ինձ գործեր վստահում։ Անց անգամ այնքան կոնսերվա գցեց պայուսակից մեջ, զորով էի քայլում։ Կապիտան, մի մոռացի, որ մականունը թա կապիտան, ոչ թե պաշտոնը, լավ, արագացրեք, ուղաթիրը ձեզ է սպասում, գնացեք, արագ։ Ախպեր, ես տենց է չջոգի, ուղաթիրը որնա, վերտալյոտը։ Արագացրեք, շուտ արեք, եկեք։ Եկեք, շուտ արեք, շոֆերը ով է։ Չորնին։ Արա չորնի, վերտալյոտի շոֆերը չգիտես, որ ուղաթիրը ու վերտալյոտը նույն բանն է։ Լավ, սբ, դրա ժամանակը չ, սերի հետ մի մնացիր, արի։ Տեղավորվեք։ Տղեք, բան չի մնում, հասնում ենք։ Բա ո՞նց ենք բաժանվելու։ Դե Չորնին ու Սեռին մեր զույգ եղբայրները կգնան ինչպես միշտ միասի, ես ու դու էլ առանձին։ Լավ, օքեյ, հասկացա։ Մոռացած եմ, եթե ինչ-որ բան պետք լինի, առաջով կապնում ենք մուզգի հետ, մենք անտառում իրար հետ չենք կարողանալ կապնում ենք։ Լավ, հասկացանք։ Տղեք, մի հատ պոկեր չգլորենք։ Ի՞նչ պոկեր, արա առաջ դայ։ Բայց լավ առաջարկա ասում։ Կապիտանիս դու ես դեպիլա, ցարիք չի ես խոսում։ Տղեք, ես ասում ենք, ուտելիքները զենքերը բանը վերցեք գնում ենք։ Հա, բայց իշուր մեզ ասացի մի քանի ժամ է կդեմ մնալու, տեց ուտելիք բան տեց պետք էլ չ։ Լավ, մենակ զենքերը վերցրեք։ Արա, սրանք ստե ինչ են անում։ Արագացրեք, զենքերը վերցրեք, բան չի մնում, ասում եմ։
Հայեսա վերցնենք։ Ուշադրություն, ուղատիրին է մոտենում այդ օբյեկտ, խնդրում ենք լքել ուղատիրը։ Արա, ի՞նչ դեպիլ ձեն, արա շուտ զենքերը բանը վերցրեք, թռնում ենք։ Արագացեք, թափով, ի՞նչ կա, չկա, սաղ վերցրեք։ Արագ։ Արագ, պարաշուտները վերցրեք։ Երեք հատ պարաշուտները։ Ո՞նց է երեք հատ։ Վայ, ցոլակ պապի, լավ, դուք վերցեք պարաշուտները, ես կցանեմ ջուրը։ Լավ, տղեք, ժամանակ չկա, շուտ հասցրեք, էլ կարևոր չի սաղ զենքերը վերցնեք, թռեք արագ։ Հուսով եմ անտառում իրար կհանդիպենք, լավ մնացեք։ Արագ, 7 վայրկյան է մնում։ Այ արա, լավ հասցրինք, ռացիան ուրա, զանգեմ տղեկին, տենամ ինչ են անում, տենամ ինչ եղավ։ Սբն կապիտանին, կապիտան լսում ես, Սբն չորնին, Սբն սերին, սերի չորնին լսում եք, կապ չկա, լավ, տենանք ես արգելված անտառը իրանից ինչ ա ներկայացնում։ Օրավ բալալա, բայց այդ կապիտանին, ամեն մարդ չի, որ տենց բարձր տեղից կթռնի խորը լճի մեջ։ Հլը մի ռոպե, կապիտանը լողալ չգիտեր։ Վայ քու, լավ, պեչի վատ բան էր մտածել, ավելի լավա իր պատվի համար ես արգելված անտառ օպերացիան ավարտենք։ Լուչը ես կղզու ափերի մասերով գնամ, որովհետև հլը չգիտենք ես անտառում մեզ ինչեր են սպասվում, ծինես տղեքի վիճակը ոնց է։ Ինչ-որ սետ բան չեմ նկատում, անիմաստ ասում են սնեղ, ինչ-որ հիմար էակներ կան, են ինչա տուն։ Ես ի՞նչ տունը, բայց հաստատ տուն էր, թե ինչ-որ շենքը։ Հեսա կիմանանք, պետք է սպասով գնեմ, ամեն ինչ կարալի է տանը, կարողա մարդ բանել ալնի, չնայց դժվար, ստե ոչ մեկ չի ապրում։ Ոս իշ կանդված տունը, սա հաստատ հին տուն կլինի, սաղ քարեր են։ Լսում եք, տանը մարդ կա, ես օգնության համար եմ եկել, եթե տանը մարդ կա, ձեն հանեք։ Լավ, երևի մարդ չկա, արժի մտնեմ, տակ, ստե բան չկա, ստե էլ չկա, բայց արժի դարակները ստուգել, սպասի ես մեկը ստուգեմ սկզբից, չէ, բան չկա։ Տեք, ինչ էլ հին տունը, չնայած դժվար թե ստե ինչ-որ մեկը ապրի, չեմ հավատում, կամ էլ կապրի, ես դարակում էլ բան չկա, ես ինչա, ջուր, մեղր, ուտելիք, սա նոր ուտելիքը։ Վայ, սրանից ես հենց պրծանք։ Օրես ովը, արագ պետքա դռները փակել ընկնել պահարանի մեջ։ Վայ, արա, ես ինչ հիմար օր էր, որ չկաղացա անեմ։ Չարժվես, ձերքետ վեր, ով ես դու։ Ես որ սորդ եմ, ես ոչ մի կապ չունեմ։ Էդ հլը կա պարզենք, ձերքետ հետևում պայ, պետքա քեզ կապեմ, ստե ոչ մի որ սորդ էլ չի լինում, հեսա քեզ կկապեմ նոր կիմանս։ Չորնի, հիմա տենաս տղաների վիճակը ոնց է։ Դե ինձ թվում է Սեբեի մոտ ամեն ինչ կարգին է, բայց այն կապիտանը, որ թռավ ջուրը, արդեն լողալ չգիտեր, չէ։ Արա, չէ, մի բան պատահ լինի։ Է, ինչ իմանամ։ Արա, չորնի, հիմա լուրջ մտածում ես, որ ես անտառում անոմալ երևույթներ կան։ Ես իզենա։ Արա, լավ, կատակի ժամանակը չ։ Չէ, ախպերս, ստեղ ինչ որ լուրջ բան կա։ Է, հլա արի տենամ, ես քո ստերը գիտեմ։ Չէ, ախպերս, ստեղ ինչ որ լուրջ բան կա, հլա արի տենանք։ Ա, ոչ մի լուրջ բան էլ չկա։ Չէ, ախպերս, առանց կատակ ինչ որ ստեղ լուրջ բան կա, արի տենանք։ Ես քո ստերին չեմ հավատում, դու մի շխափում ես, շխափելու ժամանակ ես գտնում։ Հելը մի ռոպե։ Ես ինչա։ Ես ինչա։ Ոայ, հորը սարեմ։ Այ, հիմա չես փախնի, դե ասա տենամ, ով ես դու, ինչ գործ ունես ստե։ Ես որ սորդ եմ, ստեղ եմ ապրում։ Սուտ մի խոսա, ստե որսի կենթանի չկա, բացի հետ էլ քեզ նոր ուտելիքներ ունես, դու պետքա ամեն օր անտարից դուրս գաս ու մտնես, իսկ էդ հնարավոր չի, ընենց որ ճիշտ ասա, ով ես դու։ Չհավատաս, որ շրամը քեզ ինչ-որ բան կպատմի։ Պաստորեն շրամ, լավ, դու չես ասի մոզգը մեզ կասի, հեսա կապնվեմ։ Ստեղ կապ չկա, ես անտենան հանել եմ, նենց որ հույսեր չպայպայես։ Հեսա կիմանանք, Սբն մոզգին։ Անիմաս հույսեր մի պայպայի, ասում եմ անտենան հանել եմ։
Դու հանելես, ես էլ կսարքեմ, ձևերը գիտեմ, առաջին անգամը չի։ Չի աշխատելու, կար չփորձես։ Կաշխատի, կաշխատի, այն էլ ոնց կար աշխատի, դու չմտածես։ Տանը գիրկա ունես։ Ահա, այն ու սենյակում պատի վրա։ Լավ, հեսա վերցնեմ, տենամ ոնց չի աշխատում։ Դեակ, ես սենց, ուր է դի, սեո գնացինք անտենան սարքելու, չի աշխատի, չգիտեմ ինչ, հեսա կիմանանք։ Գիտի թե մենք էլ հարիֆ ենք, էլի, իր արևին անտենան հանելա, որ կապ չլինի, մեզ էլ ասումը կապ չկա, չգիտեմ ինչ, հեսա անտենան սարքեմ, մոզգը կպատմի, ով այդ իրականում, հեսա քանդում ենք, հեսա էլ, հեսա ոնց է քամին քանդել, չէ, ասեց, որ ինքն է հանել, ճիշտ է, ես քեզ սենց, եսը սարքենք նոր գիմանը, եսը սենց, վերջ, գնացինք, ես քանդված տանը ոնց ապրում, ես չեմ հասկանում, երևի շուարջ շուտվանից աստե ապրում, հոգնում էլ այնչ-որ գործ անի, այ հիմա կտենանք ոնց չի աշխատում, հեսա կապնում եմ մոզգի հետ, սբն մոզգին, մոզգ, լսում ես ինձ, մոզգ, սբն մոզգին, առայս խի չի աշխատում, սբ, առաջի մարդն ես, ով կապնուվեց, ասա, մոզգ, իշտապ պետք աշրամակ, առնով մարդկանց կեսագրությունները, հեսա նայեմ, մի րոպե, ուրեմն լսի, Դանիել Գրիգորյան, հայտնի է որպես Շրամ, մահացել է 2010 թվականին ավտովթարի հետևանքով, մահը ամբողջովին ասացված է ԴՆԹ թեստի միջոցով։ Չէ, չէ, դժվար թե հետ լինի, ուրիշ, անհայտ կորած, չգիտեմ։ Հեսա նայեմ մի րոպե, հեսա նայեմ մի վարկյան սպասի, հեսա, Երվան Դիեդիգարյան, ավելի հայտնի որպես Շրամ, 1992 թվականին 20 տարեկան Գվիդոն Ոսկանյանի հետ փախել է բանտից, 1992 թվականին սեպտեմբերի 12-ին պայթել է գազատար տեղափոխելիս։ Մահը հաստատված չէ դիակի ծայրահեղ վարվածության պատճառով, շատերը կարծում են, որ մահը կեղծված է, և Շրամը Գվիդոն Ոսկանյանի հետ գտնվում է ազատության մեջ, մահից առաջ նրան վերջի անգամ տեսել են արգելված անտառ կոչվող վայրում։ Մերսի, մոզգ, մնացածից ի շնորհություն կա։ Չէ, չկա, բայց գիտենք, որ կապիտանի ռացիան փչացել է։ Կապիտանը մահացել է, մեր ուղղաթիռը պայթեցրին, ինքն էլ ստիպված թռավ ջուրը։ Բայց ձեզ հետ պետքա, որ պարաշուտներ լինեին։ Հա, կար, բայց 4-ի փոխարեն 3 հատ էր, ցոլակ պապ նայելի, թե միջև հիմա խիչ են գործից հանել, նորմալ հաշվել չգիտի։ Դու ինչից ես տեղյակ, ցոլակին 2 ժամ առաջ են բռնել, պարզվեց, որ լրտես է, իրա պատճառով 4 ուժեղ զինվորական ամահացել, ցմաղ դատապարտել են։ Բա միջև հիմա խիչ էին գործից հանել, 70 տարեկան մարդը։ Այդ ցոլակը պայմանագիր էր կեղծել, ըստ որի եթե ինքը օրենք չի խախտել, 3 տարի իրեն աշխատանքից չեն կարա հեռացնել, ու երբ հասկացա, որ այդ պայմանագիրը կեղծ է, ինձ ասեցին, որ ես ստուգեմ ցոլակի կենսագրությունը, ես էլ այնքան բան կտա, որ իրան 30 տարով ազատազրկեցին, իրա դեպքում ցմահ։ Լավ, մոզգ, ապրես, ամեն ինչ պարզ է, ես քեզ հետ մի քիչ հետո կկապնվեմ, կապի վերջ։ Կապի վերջ, ՍԲ։ Պաստորեն անունդ Երվանդա, բայց Գվիդոնը ուրա։ Հա, անունս Երվանդա, իսկ Գվիդոնը արդեն մահացել է, շուտվանից, 8 տարի է։ Լավ, այդքան էլ կարևոր չի, դու ինձ ասա տենամ Խորեն Խաչատրյանի մասին ինչ գիտես։ Խորեն Խաչատրյանը մահացել է։ Ո՞նց թե մահացել է։ Հա, մահացել է, ավելի կոնկրետ ես եմ իրան սպանել։ Բայց ինչի համար։ Ինքը ինձ ամեն շաբաթ իրաշան միջոցով նամակներ, ուտելիքներ ու զինամթերք էր ուղարկում, որովհետև ես իր մասին գաղտնի տվյալներ ունեի։ Բայց անցած շաբաթ ինքը ինձ որոշեց թույնել, ես հասկացա ու իրեն նամակ ուղարկեցի, որ ինձ վատ եմ զգում, որ ինքը գա ու ես իրան ցույց տամ այդ զենքերի ամեն ինչի տեղը, ու երբ եկավ, ես իրեն սպանեցի։ Այդ որտե՞ս դուխով խոսում ես, չես մտածում, որ քեզ կտանեմ ոստիկանություն։ Եթե դաժե ինձ տանես ոստիկանություն ու ասես, որ ես եմ Խորենի սպանը, ժողովուրդը կմտածի, որ ոստիկանությունը դա հատուկ կարել, որ ռեյտինգը չիշնի, առանց այդ էլ ոստիկանության ռեյտինգը շատ ցածր է, այնպես որ ոստիկանությանը ոչինչ չի մնա, քան ինձ ու քեզ սպանելը, որ մի խելքի մոտ սուտ օրինի։ Բայց ի՞նչ անեմ, որ ինձ չբռնեն։ Դու ունես 2 տարբերակ, կամ պետք է մինչև կյանքիդ վերջ մնաս այստեղ, կամ էլ ի՞նչ, ես չեմ ուզում ստեղ մնամ։ Կամ էլ պիտի գնաս լաբորատորիա ու վերցնես այնտեղի փաստաթղթերը։ Ի՞նչ լաբորատորիա, այդ որտեղ է։
լաբորատորիան գտնվում է օղի տակ։ Դրա մասին ոչ մի տեղեկություն չկա։ Ընդդեմի փորձերը սխալ են ընթացել ու անտառում ուտաններ են հայտնվել։ Եթե այդ ընթերը մեր մոտ լինի, մենք կարող ենք հանգիստ անտառից դուրս գանք։ Եթե տենց է, դու խիչես այդ փաստաթղթերը վերցրել, այսքան տարի է ստեղ ես։ Ես չի կարա, ես Գվիդոնն ու Գվիդոնի աղբերը, Գեդեոնը, այդ լաբորատորիայի տերը, փորձեցին վերցնել այդ թղթերը, բայց Գեդեոնը մահացավ, Գվիդոնն էլ վիրավորվեց, հազիվ այդ տեղից կարողացանք դուրս գալ։ Բա որ դուք չեք կարողացել, ես ոնց եմ կարողանալու այդ փաստաթղթերը վերցրել։ Դու հատուկ պատրաստություն ես անցել։ Բա զենքերը որտեղից ճարեմ։ Ես կտամ, այդ խնդրի չի։ Չէ, ես չեմ կարա, հեսա մոզգին ասեմ այդ սաղ տվյալները կասի։ Դրա մասին ոչ մի տվյալ չկա։ Մոզգ, լսում ես ինձ, մոզգ, սբն մոզգի, արախի չի աշխատում, լավ, ստիպված պետքա գնամ այդ լաբորատորիա։ Դե ասա տենամ զենքերը որտեղ է։ Գնա այն կողքի սենյակ ու Պահարանովիչի ներքև։ Ո՞ս թե Պահարանովիչն եմ ներքև։ Դե գնա կտենաս։ Լավ, հեսա գնամ։ Տակ։ Ես պահարանով պետք է իշնեմ, ոնց հասկացա։ Ես ինչ թունելա։ Արցեր մի դու, իչի։ Ապրել, սաղ մեր պլանավորածով ա գնում, շարունակի։ Լավ, հասկացա։ Հա, լավ, իշնում եմ։ Տենաս ինչ զենքեր ունիսը։ Արա, ես ինչ կա զենքա, ես ինչ բրոնյաներա։ Ես կանը ոնց ես հավաքել։ Շրամ, ես կանը ոնց ես հավաքել։ Խորոնատը, վեր տարվա մեջ հատիկ-հատիկ հավաքել եմ, միջև գնամ լաբորատորիա, բայց տենց էլ չգնացի։ Լավ, բարզա, ես ինձ զենքեր ունես, լավ էլ զենքեր են։ Շատ ա զենքեր հավաքել, պետք ա սրանք սա հավաքել, սրան ձեռը մնա այսի ապասնիա։ Ես էլ վերցնենք, պատրոններ շատ պետք կգան։ Այդ լաբորատորիան երևի վերջի անգամ 5 տարի առաջ եմ մարդ մտել, պետք է լավ պատրաստվել։ Առաջի անգամ է, որ մարդու փոխարեն ուրիշ էակների հետ եմ կռվելու։ Լավ, բարձանենք։ Լավ էլ երկար փորել են, տենսով այսքան փորել։ Սել սենց, վերջ։ Վերջ, Շրամ, ես զենքերը վերցրեցի, դե եմ ասա տենամ այդ լաբորատորիան որտեղա, դու քարտեզ մարտեզ չունես, ոնց կարան գտնենք։ Այդ կողքի սենյակի խալին քանդի դրատակը։ Լավ, պարզա, ստե, չէ, ասես կողքի սենյակը, պետի որ ստե լինի, բայց տենաս ինչի է թաքցրել ես քարտեզը։ Երևի որ ոչ մեկ չի մնա։ Եսա գտա, խալիներդ հետ եմ նորից դնելու արխային։ Ուրա խալիները։ Լավ, բարզը, ամեն ինչ քարտեզի հետ, խալին վերցնենք, դնենք, չգա վրեքներս խոսի, չնենց կապել եմ, ոչի բանը չի գրանի, բայց ոչինչ։ Վերջ, ես քարտեզը վերցրեցի, հիմա գնում եմ։ Պկապերը չես քանդու։ Գնամ գամ նոր կքանդեմ։ Վերջ, գնացինք, մնում է կարողանանք տեղ հասնենք։ Հուսով եմ միջև լաբորատորիա մտնելը ես դրսերում ինչ-որ բաներ չեն լինի։ Չգիտեմ, տենաս տղեկի մոտ վիճակը ոնց է, ինչ են անում։ Լավ, իմ հարցերս լուծեմ, հաստատ իրանք ինձանից ավելի վատ իրավիճակի մեջ չեն։ Թե ոնց եմ գնալու ես այդ լաբորատորիա։ Արդեն ճանապարհի կեսը անցել եմ, պետք է զգուշ լինել։ Ստերնք տարօրինակ բանը շատ կարող է լինել։ Ոնց գնանք, եսը հասա, բայց սա հող աստե, ճիշտ է, լաբորատորիան գետնի տակ է, բայց ես լապատկա չունեմ։ Հա, ճիշտ է,
լապատկա ուներ։ Շրամը գնամ իրանից վերցնեմ։ Դե չէ ձեռներով հող կանդելու ժամանակ չկա, ավելի լավա ժամանակս դրա վրա ծախսեմ։ Ավելի լավ այս ափի մոտով գնամ, այս մասերով գնամ, որ տարօրինակ էակների չհանդիպեմ։ Կամ էլ վաբշե ոչ մի բան էլ չկա, այս սրանք սուտ բան են խոսում։ Մի քիչ հավատալի չի, տարօրինակ արարածներ բան։ Չնայած ինչ ասես կարող լինի, սենց բան մենա կինոներում ա լինում։ Ես նորից եկա, եկել եմ լապատկա վերցնեմ։ Ուրա, այսի վերցնենք։ Մի քանի հատ էլ մեղր եմ վերցնում, ընդե ուտեմ։ Սխի չի պատասխանում, երևի քնածը։ Ես գնացի, վերջ։ Լավա հետ եկա մեղր էլ վերցնեմ, որովհետև ընդե աստծո սովածանալու եմ։ Գնացինք, պետքա զենքը ձեռիս ուշադիր լինեմ, որ հանկարծ դեից ինչ-որ բաներ չգան։ Որո լավ է, մարդ էլ ստել լաբորատորիա սարքի, իմ մաստը ստել լաբորատորիա սարքելու։ Ես չեմ հասկանում, եսը բան չմնաց, հասանք։ Վերջ, մնաց քանդենք։ Արագ պետք է քանդել, որտեղը, հեսա, վերջ, իշնում ենք ներքև, գնացինք։ Սյո, մնաց սաղ մեր ուզացով լնի։ Ես սաղ արեցի, հիմա այնց բաս կթողնես։ Ա, բա ոնց։ Իշնեմ ներքև, բայց կարելի ես լույսը վերցնել, որովհետև ներքևում չեմ կարա իմանամ ինչը կատարվում, հաստատ ինձ պետք կգա։ Ձեք, ես ինչ ա, ով ես դու, ա, մերի արա, ես ինչ ա, ես ձերքը ընգավ, ձերքն ա ես, վայ մամա ջան, ես ինչ ա ստեկ կատարվում, ես ինչ բոչկայա, լույս, ֆակել, շատ լավա, լույսի հարցը լուծվեց, ունեմ ա հասկանանք կարալու եմ ստեից դուրս գամ, թե չէ, ձեք, ես ինչ պոլիպեդա։ Լավ, դե որ ստեին դրե, որ եմ մի բանի համար պետ կգա։ Թյակ, մերի արա։ Բայց, ես պոլիպադը ոնց որ լավ էլ աշխատում ա, զենք սարի շատ անեմ։ Որ ես ու ա, որ ես պուջուրի ինչ անեմ ստե։ Ես պոլի պատո ոգտումա, ասկացեղա, թե ինչի համարով պետք, դյակ, ոնց գնենք սենց, թե սենց, լավ, ավելի լավ կլինի սենց գնում, ուսամ էդ զոմբիներից դե քիչ կլինի, ստե ինչ-որ հետա կրիկիտ բան չգոբեց, եկեք, եսա տեսեք ձեզ ինչ եմ անում, են ինչ էր, ես ինչ ա, մարմնի կեսը կա, կեսը չէ, իս սրանց սպանել հնարավոր չի, մագազինիս կեսը թափում եմ վրեքները քիչ հերիք, մի հատ էլ ձերքը, ոտքը, գլուխը ականջը ընկնում ա, ի՞նչ ա կատարվում, ո՞նց եմ ես սրանց հախից գալու, շատ ուշադիր ա պետք լինել, եկեք ստե, գլուխը ընկավ, ա, եզի գլուխը, ես ինչ եղով, մոգական ուր ստացավ, պոլիպեդս, ստե փակ ա, ընդո ինչ-որ բան կա, բայց արժի այդ մասով գնել, բայց ստե փակ ա, չեմ կարա գնեմ, ավել լավա այն կողմով շրջեմ, մի հատ զենքը զարի ժատ անեմ, դրանց գոնեքը կարողանամ ստեից դուրս գամ,
30 տարի է աշխատում եմ, սինց բաների հետ կռիվ չեմ արել։ Գնացինք։ Դեք, որտեղ է, ստի ճանապար չկա, ավեսը։ Սկզբից դեինք, հիմա պետք է առաջ գնալ, կոնե ծոմբիներից բանես քիչ են նիստեմ։ Սխոտերը աճել ես լաբորատորիայում, քանի տարի աստեմ մարդ չի եկել, սարույցներեն լավ ավել է ավակելը քանդեմ, ճիշտ է սարույցը, որ հալից է ջր հեղեղ լինելու, չնայած հա, կարելի աստեմ ջր հեղեղ անել, բայց հետո չեմ կարողանալ ու դուրս գամ, ամեն հարցը զոմբիները ջր հեղեղից մահանում են թե չէ, մերի արա, 40 պատրոն ծախսեցի վրեն, որ մահանա, ինչ ուստ է կատարվում, էլի զոմբի, պատրոնները պրծավ, մերի, առայս սրանցից զզվում եմ վապշե, առագաշարս մերնում են, ստեղ հազիվ զոմբի չկա, առակ զենքը զարիժատ անեմ, միջև դրեմ գան, ունեց զարմանում եմ, ոնց եմ ես այդ պաստատղթերը ճարելու, ոնց են ինձ սենց բան վստահել, դերաս հիմա տղեքը ինչ են անում, իրաց մոտ ինչ վիճակա, հուսով եմ իրանք իզնման սենց բաների միջով չեն ասնում, չնայած անտարի խորքում էլ սրանցից կան երևի, լավ, ես լաբորատորիան խիչ եմ փակում, ես երևույթները դուրս չգան դուրս, ստը կարղա ինչ-որ հետաքրքիր բան կա, առայս ինչքան զոմբի կա, վայ մամա ջան, թերակ ստեից, առա ինչը ուզում ես ինձանից, պատրոնները պրծավ, մերի, գնացինք, չէ, առայս ինչ ես ուզում ինձանից, ես իչ ձերքա, սրան սպանել հնարավոր չի, ես ոնց, գետնի տակ, ոնց կարա հայլիներ լինեն, էլի ձերքը, գետնի տակ հայլիներ չեն կարա լինեն, որես սրանք ստել լծվել են, լավ այս փոսերն էլ կա, թե չէ սրանց հախից ոնց է գալու, դյակ, հա, ես անցած անգամ ստեի, ես դարը բացվում, հա, պաստորեն հա, լավ, ես պախնելու ճանապար կլինի, հիմա բերեք ստեղ գնամ, ես ինչ արձանը, չէ, ստեղ թոմնա վերջում, ես ստեղ չեմ գնա, դժվար թե արձանի դիմաց ինչ-որ լաբորատորիա լինի, փորձեր ընդեղ լինեն կատարում, երևի է տանորենի սենյակը ինչ-որ, ավել լավաս դերանք ստուգեմ հետո նոր գնամ ընդեմ, ստեմ բան չկա, առագացնենք, ես ինչ քանդված վիճակա, ես ինչ կատարվում, վերջի անգամ սենց բան կինոներում եմ տեսել, նորից եկանք ստե, լավ պարզա, ունեմ են արջի ես ճանապարով գնել, ստե բան չկա, որես չկա շատ են ես զոմբիները, լավ այս փոսերում են, թե չէ ոնց էի փախնելու սրանցից, ոնց էի այդքան էի սպանելու, սա խոտեր են աճել, անհարմար ա շարժվելը, ոչ մի բան չեմ տեսնում նորմալ, ես ինձ սենյակը, բամբուկ էլ աճել ստե դաժը, ստե դուրը փակա, լավ, ուրեմն մնաց, այդ
տնորենի սենյակը։ Արա գնացինք, ես ինչը։ Չեստել, ինչ-որ բան չկա։ Ա, ինչ ես ուզում ինձանից։ Դդում գլուխ։ Վերջ։ Մնաց է տնորենի սենյակը, գնամ է տեղ, հաստատ է տեղ ալինելու։ Ստեղ ուրիշ սենյակ չկա։ Ոնց է եկել։ Այ, սենց։ Հա, ճիշտ է, սենց է եկել։ Հետ կաս գուշ մնել։ Սենքերը զարի ժոտ անեմ, պատրոններս էլ պրծան։ Ուրի զենքով պետք ա կրվել։ Մեկա լապոտքին պեջիլ, ավել նավա զենք վերցնեմ։ Դեք, ուրես իշկան շատ են, ապսուս պատրոններս չի հերիքում, թե չէ միացրանց լավ կսպանեի։ Սվակելները վերցնեմ, արդեն պրծնում այն ադամնում։ Ոնց է եկել սենց, հա, ես ինձ զոմբիը, սրան էլ սպանենք, առայլի գլուխ ընգավ, վայ, սաղ քարուքանդ այս լաբորատորիան, առագ էդ փաստաթղթերը գտնեմ, գնամ ես տեղից, սինչը կատարվում ստեղ, Հսը, չէ, ստեղ գալու ճանապարն էր, հա, հա, հաստատ, ես մեկը չէ էր, հա, ես մեկն էր, հետ արձանը ստե պետք ա լինի, պաստորին ճիշտ էի հիշում, վերջ, ա, հիմա գնացինք, Ես 100%-ով գիտեմ, որ ինձ փաստաթղթերը ստեղ։ Ես ինչ ա։ Ես ինչ ա գրված։ Բան չեմ հասկանում։ Արադ է դպրոցում ասում էին էլի անգլերեն սովորի։ Ֆրանսերին դասատուն շատ էր ասում։ Ես ով ա։ Ես երևի Գեդեոնն ա։ Դեք։ Ես ա փաստաթղթերը ստեղ են, արագ պետք ա վերցնել, են մասում էլ կար, վերցրանք վերցնենք, ես մեկը լույսի մեջ աշկիս կարվար փաստաթուղթը սա, սա վերցնում ենք, վերջ հիմա ազատ կարամ գնամ ես տեղից, բայց կարդանք տենենք ինչ ա գրված նոր, ես էլ վերցնենք, Դենենք իս փաստաթղթերը միշկը գրված, ես մեկը վերցնենք, ու ես, հետո դրսում ավել լավակ արդամ, ստեղ հետաքրքիր բան չկը գրած, սաղ անգլերենը, ես ինչը գրեց։ Ես Գեդեոն Ոսկանյանն եմ, ինձ կծել են զոմբիները, զոմբիների կծելուց հետո մարդը կարող է ապրել 5 րոպե, այս 5 րոպեների ընթացքում ես գրում եմ սա, զոմբիներից ազատվելու տարբերակ ես այդպես էլ չգտա, և հիշեք, որ ես սովորական աշխատող եմ, և աշխատում եմ, ուստե չի գրած, թե ում համար, երևի չի հասցրել, ում համար ա աշխատել, լավ, այդ թո ուրիշները պարզեն, մնացած թղթերը չեմ ուզում կարդամ, ավելի լավ աշտապ ստեղից գնալ, սաղ արյունա այստեղ, ստել ուրիշ բան չկա վերցնելու, վերջ, գնացինք, Ես ինչ ա, մի խպի, այ չես կարում հասնես, դեմա տես կեզ ինչ ենք անում, ստոպ, ես կերկաս խի մոգական ուշ ստացավ, զոմբիների կծելուս մոգական ուժա առաջանում, ստոպ, կյանք չկա վրես, մի խպի, մի արա, ա, Ես ոնցացավ ու այս հեմ ուրիշ գույն տեսնում,
ձենս խիապոխվել, ես կարող ես ումբի եմ դարնում, պետք այս թտերի մեջ լինի թե ոնց հետ գալ, հելը որ խելքս տեղն է, ոց ոնց հասկանում եմ կամաց կամաց վատանում եմ, պետք է շտապ կարդալ, դենաս որ պաստա թխտում է գրած, ես բրոնյաս խիապոխվել, զոմբիների դեմ պայքարելու համար ոչ մի միջոց չկա, զոմբիները մեռնելուց հետո առաջանում են ուրիշ զոմբիներ, զոմբիները ունեն մոգական ուժ տալու հնարավորություն, երբ նրանքից որ մեկի խայթում են, նրա մոտ առաջանում են մոգական ուժեր, կամ նրա գործիքների մոտ, ես էլ ասեմ բրոնյաս խիա մոգական դարձել, բայց ես թղթի մեջ չէ, պետքա բոլորը կարդալ, պետքա 5 րոպե եմ հասցնեմ, եթե ձեզ խայթել է զոմբին, դուք պետք է շտապ օգտագործեք քաղցրավենիք, այնուհետև խմեք մի քանի շիշ ջուր, բայց լաբորատորիայում դժվար թե դուք քաղցրավենիք կարողանաք գտնել, քանի որ զոմբիները դրանից ուժեղանում են, ինձ պետքա որ քաղցրավենիք ունենայի, իմ մոտ պետքա մեղր լիներ, բայց ջրի հարցը ոնց եմ լուծելու, պետքա որ ջուր գտնեմ, շտապ, հիմա մեղրը խմեմ տենամ ինչ հդարնում, առակ, ըհն մի քիչ լավացա, մնար ջրի հարցը լուծեմ, բա ջուրը որտեց եմ գտնելու, աշկի ստեղ ջուր կա, ես հին ջուրա չէ, սա որ խմեմ կարողա ուրիշ ազդեցություն թողնի, ստե նորմալ ջուր կա, վերջ, մեղրի շշով կարամ խմեմ, առակ, պետք է հասցնել, վերջ, ես էլ խմենք, այո, դզվեցի, վերջ, չմերանք զոմբի էլ դարձանք, վերջ, շտապ պետք է ստեից գնալ, բայց ես պետք է այս մոգական բաներից ազատվեմ, կարող է ինչ-որ ազդեցություն թողնի, բրոնյաս էլ է պետք անել, չնայած չէ, բա որ զոմբիները բռնեն, չէ, ավելի լավ այս մոգական ուժով բրոնյաս հակնեմ, քան զոմբիների փայ դառնամ, էլ մեղր չունեմ, որ կարողանամ բուժվեմ, վայ, մեռնելուց պրծա, շտապ պետքա ստեղից գնալ, թղթերը մոտսա, վերջ, գնում ենք, ստեղով էի եկել ինչքան հիշում եմ, թե չէ, ուշ մի բան չեմ հիշում, ստե ես եղել եմ, բայց ստե փակ էր դռները, սա բացվում փակվում է փաստորեն, ուրեմն ես շուտ կարայի գա այստե, բայց ով ա բացել դուռը, լավ դրա ժամանակը չի, ավելի լավա գնամ, չէ, այստեղ չէր ճանապարը, այստեղ էր, շտապ պետք ա գնալ, էլ ստեղ դիմակայելը անհնարա, բացի հետ էլ զենքերից մեջ պատրոն չի մնում, գնացինք, պետք ա արագացնել, սենց եկա թե սենց, ինչքան հիշում եմ ստեղով եմ եկել, թե, չէ, չէ, ավել լավա ստեղով գնամ, մասը վասնենք, այս կանդված տեղերի հիշում եմ, ստեղ մի քանի անգամ անցել եմ, առակ պետք է գնալ, առա դե հավեսները չունեմ, առա պատրոնները սպրծան, ես մի զենքի մեջ պատրոն կա, ես շատ լավա, առա այս փոսի մեջ ինչքան զոմբի կա, լավ պետք է պատրոնները չպրծացնեմ, որտեղով է եկել, ես մասով, չէ, ես մասով չէ եկել, երևի ես մի մասով, հա, չէ, ես արձանը հիշում եմ, ստեղով չեմ եկել հաստատ, մնաց մի տարբերակ, ճիշտ ստեղով է եկել, վերջ, արագ պետք է գնել,
Իս լաբորատորիան շատ հիմար բան է։ Շատ վտանգավոր տեղ է։ Պետք է հալագաստել։ Ոնց գնամ։ Արագ։ Ըն հասա։ Վերջ։ Ինչ լավ է, բախտս բերեց։ Կարողացա այդ զոմբիներից բրցնեմ։ Հիմա հանգիստ կբարձրանամ վերև։ Վայ, ես ինչից բրցա։ Շտապ պետք է գնալ շրամին, վերցնել թղթերը մոտս է։ Զանգեմ, վերտալյոտը գա մեզ տանի։ Պետք է հարագացնել։ Շտապ։ Ես ինչից բրցա։ Ես կյանքում սենց առաջադրենք չէի ունեցել։ Լավ, կարևոր էլ, ըտ փորձանքից պրծանք, չմերանք զոմբի էլ դարանք, բան չմնաց, գնում ենք էստեղից, տենաստղեքը ինչ վիճակին, ինչ են արել, երևի իրենք արդեն գնացել են, կամ էլ չէ, լավ, պեչի վատ բաներ մտածել, հա, ես ով է արել, ես ինչ ասեք ատարվել, ով ասպանել շրամին, լավ պեչի ձայներ հանել, ստեմ մարդ չկա, դատար կա, պետք չի, մնաց պատվալը, պետք հայիչնել ենտեղ, միակ տեղը դա է մնում, սյո, իչակ ներքև, պետք կգնել, կամաց, խորեն, բա դու չէին մահացել, չէ, բայց եսա դու ես մահանալու, Գվիդոնը վերևում է, ու եթե թղթերը չտաս, ինքը քեզ կսպանի, նենց որ թղթերը տուր ինձ, Գվիդոնը շուտվանից մահացել է, հա, ոնց որ ես էի մահացել, էտենց էլ ինքը, ինչի տա պետք է թղթերը, որ կարողանամ լաբորատորիա միլիոներով ծախեմ Չինաստանի նախագահ Այու Ցիմոհի վրա, էդ քեզ թվում ա, ես 100%-ով գիտեմ, որ Գվիդոնը մահացել ա, անենց որ ձերքերդ վեր, դուք ձերբակալված եք, առաջ անցի, բարձացի վերև, թող քեզ չթվա, որ կարողանաս փախնես, եթե հանկարծ մտքովդ էլ անցնի, մի անգամ եմ կրակելու, բարձրանում եմ, բարձրացի, բարձրացի, առակ բարձրացի մի քիչ, առակացրու, չեմ կարում, չի դառնում, հեսա որ կրակեմ այդ ժամանակ ես իմանալը, բա ասում ես չես կարում, արա, առաջ անցի, առակ, հեսա սպասիսը փակեմ, գնա, ժամանակ մի ձգի, ըլը մի րոպե, ես ինչ սիրում քարտեզը, քարտեզ մարտեզ չգիտեմ, առաջ անցի, քարտեզի ժամանակ չի, լավ, առաջ գնա, հլը դե շրամին սպանելու համար պատասխան ես տալու, առագացրու, մտքովը չանցնի փախնես, մի անգամ եմ կրակելու, չէ, արխային չեմ փախնի, ուր ես գնում, արա կանգնի, անիմաս ժամանակ ես ձգում, մեկ այս անտարից փախնելու տեղ չունես, ավելի լավ է կանգնես, արիստե, փախնելը դիմաց չունի, հեսա զանգելու եմ ոստիկանությունը գա քեզ տանի, անենց որ դու մտածելու բան չունես, ավելի լավ է հանգիստ քո մեղքը ընդունես, հեսա զանգեմ գան տանեն, Սեբեն մոզգին, մոզգ, զանգարիր ոստիկանություն, հասկացա, Տեժնորություններ, արգելված անտար, օպերացիան համարում ենք փակված, թե եվ էլիտար զորքերից վերադարձան մեկ հոգի, այն ու ամեն այնի վաճովեց պարզել, որ ամեն ինչի մեղավորը Խորեն Խաչատրյանն է, որի դատը կայացավ այսօր, ձեզ ենք ներկայացնում դատից մի հատված, Խորեն Խաչատրյան, դուք ընդունում եք ձեր մեղքը, ոչ, պարոն դատավոր, ինչ արած, սույն թվականի սույն օրը դատավոր Գոքոր Ղազարյանը որոշեց Խորեն Խաչատրյանին ազատազրկել 42 տարով սպանության, գողության, փողերի լվացման, ապօրինի զենքի վաճառքի պատճառով, դատը համարում ենք ավարտված, շնորհակալություն, այսքանը, մնացեք մեզ հետ, քանի որ քիչ անց կխոսենք օրվա կադր Չոբան Համլետի մասին, ճիշտ է, ընկերները չվերադարձան, բայց մենք ձեր բոլորիդ կոչումը բարձրացրել ենք, կեցես ՍԲ, աշխատանքը փայլուն կատարելու համար, ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը,
Լավ էլ ինձ մի բան տարգեք, մարդային ինգ մա այդ փող կտամ։ Արա դե ձենըդ կտրի է, սուս մն արա, ազգի դավաճան։ Ես ազգի դավաճան չեմ։ And this is your new home. Oh yes, thank you very much. Okay. Վերջ, տան հարցերն էլ լուծեցինք, մնաց ինձ համար նոր աշխատանք գտնեմ, տենանք ես տունը ինչ ձևի է։ Ահ, շատ էլ սիրուն տունա, ճիշտ արեցի, որ սա առա։ Էլի երկրորդ հարկը կռավատ, շատ լավ ա։ Ես ով ա զանգում։ Ալո, ՍԲ, շտապարի, արգելված անտառ օպերացիա հետ կապված նոր առաջադրանք ունես։